Եվ ես իմ զրուցակիցն այսօր տնտեսագետ Արտակ Մանուկյանն է եւ զրուցելու ենք թե օֆշորային վերջի սկանդալի եւ թե կոռուպցիայի խնդիրների վերաբերյալ Հայաստանի Հանրապետությունում բարև ձեզ Արտակ։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավիրելու ընդունելու համար։ Արտակ, թեև հրավիրել եմ հիմնականում զրուցելու օֆշորային վերջի սկանդալի մասին հրապարակված Պանամյան թղթերի վերաբերյալ, որտեղ ներկայացված է նաև Հայաստանը բավական մեծ քանակով մարդկային կամ գործարարների թվով, բայց կուզեի նախ խոսենք մայիսի 4-ին Սերժ Սարգսյանի հանրային խորհրդում ելույթի վերաբերյալ, որտեղ ըստ էության ապրիլյան պատերազմից հետո, երբ հայտարարություն արվեց նույն Սերժ Սարգսյանի կողմից Գերմանիայում, որ հայկական բանակը կռվում է 80-ականների զենքով, հայկական սոցցանցերն ու մամուլը հեղեղվեցին այն պաշտոնյաների ունեցվածքով, ովքեր այս տարիների ընթացքում միլիարդներ են հասցրել կուտակվել եւ ձևավորվեց պահանջ, այսպես ասած, կուլակաթափության ազգայնացնելու նրանց ունեցվածքը։ Հետո ինֆորմացիա տարածվեց, Սերժ Սարգսյանը խոսելով այդ մասին նշել էր, որ ես էլ եմ զզվում այդ դղյակներից, բայց 37 թվական չեմ անելու։ Որպես տնտեսագետ, սա ադեկվատ արձագանք է ստեղծված իրավիճակին, ինչ է նշանակում 37 չանել, երբ մատնանշվում են չինովնիկներ, ովքեր պետության հաշվին կուտակել են միլիարդներ։ Ախ, 37 թվի ռեպրեսիաների նպատակը եւ թիրախը բնավ տարբերվում է ներկայումս հանրության առաջադրած հարցերի համախմբից, այսինքն 37 թվականի ռեպրեսիաները դրանք ուղղված էին մարդկային կապիտալի ոչնչացմանը եւ որպես գեգեմոն կարծիք, հա, կոմունիստական գաղափարախոսության հնարավորինս սերտաճման, ով հակառակ կարծիք ուներ, նա նրանց թշնամին էր։ Դրա տարերը կան, ներկայումս էլ մեր, այսպես ասած, իշխող էլիտայի կողմից ամրագրված մոտեցումներում, բայց հասարակության պահանջը բնավ այլ է։ Հասարակությունը պահանջում է, որպեսզի այն անձնավորությունները, որոնց հարստության դիզման մեջ նաև ներառված են մեր բոլորից վճարած հարկերով ձևավորված, այսպես ասած, հարստությունները, դրանք ստուգվի եւ պարզաբանվի, ովքեր են նրանք, որոնք որ անօրին ապօրինի են հարստացել մեր հաշվին եւ որոնք են, որոնք հարստացել են նորմալ, չխաթայելով որևէ մրցակցային սկզբունքներ եւ այլն։ Եթե հիմա Սերժ Սարգսյանը ընդունում է, որ դրանք նույն բանն են, իմ համար մի փոքր սկսում եմ ես չհասկանալ, որովհետեւ բնավ դրանք տարբեր են, հա, եւ այս պահանջը ի դեպ բնորոշ է կամայական դեմոկրատական գործընթացներ ամրագրող երկրին, որը որ ուզում է, որ տեսնի սկզբունքներ, որոնցով հարուստները սոցիալական գործառույթների պարագայում այլ հավասար պայմաններում, չէ՞ որ բոլոր երկրներում էլ հարուստ խավը ավելի բարձր հարկեր է վճարում, քան աղքատ խավը, եւ այս ձևավորված եկամուտներից էլ ուղղվում է դեպի սոցիալական խնդիրներ լուծման։ Հիմա մեր մոտ այս առաջի կոմպոնենտը, այսինքն որ ավելի բարձր հարկեր վճարել չի գործում մեծ հաշվով, որտեղից որոշակի խումբ եկամուտներ ընդհանրապես նույնիսկ տեսանելի չեն դառնում։ Այսինքն ստեղ 37 թվի խնդիր կամ համատականը իմ կարծիքով ամբողջովին մեթոդապես էլ, հա, կոռեկտ չի։ Բայց լավ մանիպուլատիվ է։ Արդյոք, բայց այնուամենայնիվ, եթե խոսենք ստեղծված իրավիճակի մասին, կուլակաթափությունը դա լավագույն գործիքն է կոռուպցիայի կամ պետական ռեսուրսները վատնելու դեմ պայքարի գործում։ Ուրեմն լավագույն գործիքը պետական ռեսուրսները եւ միջոցները անարդյունավետ ծախսելու, հա, դա պատիժների եւ ոչ թե այլ ընտրանկային կարգով պատիժների, այսինքն ովքեր որ այսօր մեր թմից են, վաղը կարող է մեր թմից չլինեն եւ նրանց պատժել, կամ ովքեր որ միջազգային դոնորների ճնշման տակ ասում են, որ այս մարդուն հանեք, այս մարդուն հանել, սելեկտիվ, հա, դրանք բոլորը անունը դնենք ընտրողական, հա, այլ համակարգային պաճիչ գործողություն, այսինքն պետական պաշտոնյան պետք է իմանա, որ ինքը չպետք է կամայական ցանցանք պետական բյուջեի միջոցների նկատմամբ պատժվում է։ Սա է այն բանաձևը, որով աշխարի բոլոր երկրներում փորձում են, եւ այն երկրները, որոնք որ հատկապես զարգացում են գրանցը, դրանք փորձում են այս մեթոդները կիրառել։ Չկա այդտեղ այլ գործի, քան տեսանելի եւ թափանցիկ հետաքննություն այս գործերի եւ դրանք հանրային հնչեղություն դարձնել, այսինքն օրինակ նույն այդ 3 ՊՆ պաշտոնյաների դեպքում ոնց էլ հանրությունը չիմացավ, լավ ազատեցին, հասկանալի է, որ ինչ-որ թերացումներ կան, կարող է թերացումներում կար որոշակի քրեայորեն պատիժ ենթարկող տարեր, հա, այսինքն ուսումնասիրությունը դա այդ հարցի պատասխանը պետք է տար ոչ թե Սերժ Սարգսյանը, այլ պետք է տային պատկան մարմինները, որոնք որ ուսումնասիրություն անեն եւ ասեն հանրություն
ազատվել ենք, մենք ծառայողական քննություն ենք արել եւ արդյունքում եղել է այս։ Եվ դա լիներ հնարավորինս թափանցիկ։ Ինչը առնվազն խոսում է նրա մասին, որ ապրիլյան պատերազմների եւ շարունակաբար այս պատերազմի փուլում նույն իշխանությունը որոշակի ինչ-որ մի X պահից կարծես թե ուզում էր սթափվել, բայց հետո գեները իրենց է ասացին եւ էլի ամեն ինչ վերադարձավ իր շրջանը յուր։ Արտաքանդային հաշվետվողականության մասին խոսեցիք, երբ որ հարուցում են քրեական գործեր պետական պաշտոնյաների նկատմամբ եւ փորձում են թափանցիկ ներկայացնել, արդյոք կատարվել է չարաշահում թե ոչ։ Լավագույն դեպքը թերևս Միհրան Պողոսյանի դեպքն է, ԴԱՀԿ-ի նախկին պետի, որը հրաժարականը նախ շատ հետաքրքիր ձևակերպվեց, հեռանում է, որով հետև անունը հայտնվել է Իլհամ Ալիևի անվան կողքին։ Այդ նույն անվան կողքին հայտնվելու երևի թե հաջորդ օրը հենց կարող էր հրաժարական տալ։ Այսինքն ինչ կարիք կար սպասել 10 օր, նոր այդ նույն, չէ՞ որ անունը իար հետ էին հայտնվել, այսինքն։ Եվ որին հետո իհարկե հաջորդեց ավելի զավեշ տալի մի դեպք, երբ վարչապետը շնորհակալություն հայտնեց Միհրան Պողոսյանին, արդյոք սրանք ցուցանիշներ են այն մասին, որ իշխանությունները մակերեսում, եթե նույնիսկ փորձում են ինչ-որ փոփոխությունների իմիտացիա անել, ապա խորքում նրանք հակված չեն երկրի ներսում եղած կոռուպցիայի եւ կոռուպցիան ծնող հատկանիշների ու հանգամանքների դեմ պայքարի գործում։ Ճիշտ ասած, ինչ որ դուք ասում եք, միանշանակ ձեր այդտեղ երկրորդ կարծիք չի կարող լինել, որովհետեւ մի անձնավորության հանդեպ իհարկե ամեղության կանխավարկած կա, բայց առնվազն որ դատաքննչական մարմինները, հա, նա գործով որպես մեղադրող է, մեղադրյալ է հանդես գալիս, հա, եւ այդ անձին շնորհակալություն հայտնել, որ պարզ չէ այդ գործով կարողա նորանոր ապացույցներ ի հայտ կան, արդեն իսկ կարծես թե որոշակի նախ առաջնա ուղղորդում է այդ հետաքնության, այսպես ասած, ընթացքը, եւ երկրորդը խոսում է նրա մասին, որ իշխանությունները այդ քաղաքական կամք ասած իրապես պայքարել նաեւ յուրայինների դեմ, որոնք որ շրջանցում են օրենքը։ Այդ դա այդ թեզը մի փոքր կասկածանքի տակ է դերում։ Լավ, խոսենք վերջապես օֆշորային սկանդալից։ Հետաքննող լրագրողների միջազգային կոնսորցիումի փաստաթղթային արտահոսքում, որտեղ ինֆորմացիա կա ամբողջ աշխարհում օֆշորում գրացված քաղաքացիների գործարանների մասին, կար նաև Հայաստանը, եւ համաձայն այդ ինֆորմացիայի 37 քաղաքացի Հայաստանից ֆիրմա ունի օֆշորային գոտում։ Արդյոք նախ կուզեի խոսենք, լինել օֆշորում արդյոք նշանակում է լինել կոռումպացված, արդյոք նշանակում է, որ դրանք պետությունից գողացված գումարներ են, որոնք թաքցվում են օֆշորում, եւ կարող ենք ենթադրել, որ թեև հրապարակված քաղաքացիների անուններում չկային այսպես հանրային գործնեությամբ կամ պետական գործնեությամբ զբաղվող չինովնիկների անուններ կամ ասոցիացումներ դրանց հետ, բայց այնուամենայնիվ նրանց թիկունքում կանգնած են հենց իշխանության ներկայացուցիչները։ Լավ, փորձեմ մի քանի հարց կա, փորձեմ հերթով ամփոփել։ Առաջինը, արդյոք բոլոր օֆշորային ընկերությունները դրանք կոռումպացված են։ Իհարկե ոչ, որովհետև նույնիսկ խորհրդատվական ընկերություններ կան, որոնք որ մասնագիտացված են հենց օֆշորային ընկերություններում ներդրումներ կատարելու եւ գործունեության համար, որը որ մեծ հաշվով նպատակը նաե որ հարկային օպտիմիզացիա լինի, այսինքն ավելի քիչ հարկեր, բայց օրենսդրության շրջանակներում վճարեն։ Բայց դա ամենա քիչ հանդիպող սցենարն է, փորձեմ ներկայացնել, որովհետև եթե դուք ուսումնասիրեք, օրինակ, մի ցուցիչ, հա, այն երկրները, որոնք որ կոռուպցիայի տեսանկյունից ավելի բարձր են, այդտեղ մեկ շնչի հաշվով ՀՆԱ-ի ծավալներով, պետական բյուջեի նկատմամբ տոկոսների ծավալներով այդ ներկայացվածությունը այդ օֆշորային սխեմաներ մի քանի անգամ ավելի շատ է։ Այսինքն կա այլ նորմալ լեզվով ասած ուղիղ համատական կապ կոռուպցիայի մակարդակի եւ օֆշորային ընկերությունների ծագման կենտրոնների միջև։ Այսինքն ինչքան երկիրը կոռուպացված է, այդքան օֆշորային եկամուտները այդտեղ ավելի շատ են, օրինակ դասական օրինակը Ռուսաստանը, Չինաստանը եւ այլն, որը որ մեծ դերակատարում են կազմում, հա, այսինքն ստեղ այդ բիզնես տրամաբանությունը մի փոքր հետ է ուղված։ Ասեմ, ինչ որ վերաբերվում է կոնկրետ Հայաստանի իրականության մեջ, իմ համար մի քիչ դժվար է պատկերացնել պետական պաշտոնյա, ով իր ոչ գործունեության ընթացքում զբաղվում է պետական պաշտոններ ագրավում եւ ուզում է օֆշորային հաշիվ ունենա։ Չէ՞ որ դա թափանցիկ գործելավոր չի։ Իսկ մեր կառավարությունը առնվազն թղթի վրա դոնորների հետ հանդիպումներում ամրագրում է թափանցիկ գործելավոր։ Այսինքն ի՞նչ ունի թաքցնելու, որ ուզում է տանի նման կարգի գործունեություն գրանցի։ Այսինքն պետական պաշտոնյաների հայտնվել այնտեղ
Արդեն իսկ նշանակում է, որ պատշաճ հիմնավորում դրա համար ես չեմ տեսնում, եթե ինչը կարող է դրդել։ Իհարկե մենք չենք խոսում այն դեպքում, որ կարող է ինչ-որ բիզնեսմեն լինի, նրա նշանակեն եւ այլն, իմ ասած բոլոր դեպքերում նման կապեր էլ չկա, հա։ Հիմա երկրորդ համախումբը փորձենք նայել, երբ որ օրինակ դուք նշեցիք ձեր խոսքի մեջ, որ այ ինչ կարող ենք դրա հետևում տեսնել, հա, եւ կարող ենք տեսնել պետական պաշտոնյաների անուններ։ Մենք չպետք է մոռանանք, որ իշխանությունը եւս իր վարքագծում շատ ադապտիվ է եւ շատ նաիվ կլինի, որ դուք տեսնեք ինչ-որ X օֆշորային ընկերության հետևում ինչ-որ խոշոր պաշտոնյա, չէ՞, որ դրանք մեծ հաշվով Հայաստանը այն երկինն է, որ ընկերը, որը որ փոխկապակցված անց չի մեր օրենսդրության տեսանկյունից, բայց շատ դեպքերում շատ ավելի մեծ, այսպես ասած, նրա վրա հույս կարող ես դնել, քան Զոնքաչի եւ այլն եւ այլն։ Այսինքն այս տեսանկյունից պետք է լինի առնվազն պատշաճ հետաքնություն, որը այս թնջուկի որոշ մասեր բացի, օրինակ նույն ձեր կոմից էլ նշված Միրան Պողոսյանի հետ փոխկապակցված այնտեղ մարդիկ կան, որոնք որ իդե պետական գնումներում մասնակցում են, նրանց բավականաչափ մեծ գումարներ են տրվում, իսկն այս բոլորի որպես մեկ փաթեթ ուսումնասիրությունը նոթ քրեական օրենսգրքում էլ կա, հա, այսպես ասած, ապացույցների համակցություն։ Այս այդ կոնցեպցիայի ուսումնասիրությունը շատ մեծ հնարավորություն կտա, որ մենք այդ կետերով փորձենք ավելի խորը գնանք եւ իրականում վերջնական սեփականատերերին պարզելու նպատակ ունենանք։ Ես հենց դա էի ուզում հարցնել, արդյոք քնչական մարմինները պետք է զբաղվեն այդ հրապարակված կամ արտահոսած թղթերով եւ յուրաքանչյուր դեպքի համար պիտի հարուցվի քրեական գործ եւ բացահայտվի։ Մի տեղեկություն ասեմ, Ամերիկայի Միացյալ Նահանգները, Շվեյցարիան, նույնիսկ Ռուսաստանը դիմել են Պանամայի ընկերություններին, այդ ընկերությանը, որ տրամադրեք տեղեկություններ, որ մենք անենք։ Հիմա հասկանում ենք, չէ՞, որ որոշները այդ իմիտացիա են անում, որոշները իրապես հետաքրված են, ինչի՞, քանի որ այդ որ պարզեն, հարկային մուտքեր է ավելանում։ Իսկն այլ որ եթե ոչ մի բան չանի, եթե պետությունը իրոք մտահոգվում է իր հարկային եկամուտները թափանցիկ ոչ 37 թվի ռեպրեսիոն մեխանիզմներով վերականգնելու համար, ինքը պետք է հետաքնություն անի, որ պարզի տեսնի, կան այստեղ լրացուցիչ թաքնված եկամուտներ, որոնք այս սուղ պայմաններում կարող են վերադարձվել պետական բյուջե։ Եվ եթե դու վստահ ես, որ այս մեխանիզմը արդար է, այստեղ ընտրողական պատժի գաղափարը ըստեյության բացառվում է, այսինքն այստեղ կա հարցի մի լուծում կամ մեղավոր ես վճարում ես հարկերը, որը որ թաքցել ես կամ արդար ես եւ ազատվում ես, այսինքն այստեղ հենց ինքը կառավարությունը, հենց ինքը պարտական մարմինները պետք է շահագրգռված լինեն, որ պիսի կարողանան ավելի մեծ լույս գցեն այս բացահայտումների վրա։ Բայց մի կարեւոր բան էլ պետք է ասեմ։ Ի տարբերություն այդ 37 անվանումների եւ ի տարբերություն Պանամայի, մի հատ մեծ տարբերություն կա։ Պանամայի օֆշորային սկանդալը շատ ավելի մեծ հնարավորություններ է ստեղծում վերջնական սեփականատիրոջ բացահայտելու գործում։ Ինչի, քանի որ այդտեղ հաշիվների նաև շրջանառությունը կա, այսինքն ովքեր են ներդրումներ կատարել, ոնց է տեղի ունեցել, հա, օրինակի համար ասեմ, հա, դուք մի օրինակ վերցնենք բանան, հա, օրինակ դուք բանանի ներկրում եք իրականացնում, ընդհանրեն 300 դրամով ծագման երկրից առնում եք, օֆշորային ընկերությունում վաճառում եք 800-ով, հա, ստանում եք մեծ հաշվով շատ բավականաչափ մեծ գումար, եւ 800-ից էլ օրինակ 900-ով վաճառում եք ձեր վերջնական սպառման շուկան։ Հիմա ստեղ շահույթի ձևավորումը ամեն ինչ արդար է, ինքը 10 դրամի շահույթը տանում է, ընդհանրենք իրական 10 դրամը առաջանում, 10 դրամի շահույթը ցույց է տալիս, ոչ մի հակամրցակցային խնդիրներ չկա, բայց դուք այստեղ այս շղթայում բավականաչափ մեծ գումար եք ստեղծում, հա, եւ սա հենց այն մեխանիզմն է, որը որ օֆշորը ձեր ասած բացի բարեխիղճ եւ ոչ քրեորեն պատժելի եկամուտների, այսպես ասած, օպտիմիզացիայից, կա նաեւ եկամուտների խուսափում։ Հենց սա դասական մեխանիզմն է, որը որ պետքա փորձակնվի եւ առնվազն ուսումնասիրվի, արդյոք արկա է թե չէ։ Հիմա Պանամայի պարագայում այս ողջ թնջուկը շատ ավելի հասանելի է, քան ուղղակի օֆշորային հաշիվ բենեֆիցիար, այսինքն ով է սեփականատերը եւ գումարը։ Դա շատ քիչ տեղեկատվություն է, որպեսզի դու դրանք կարողանաս առանց պատշաճ հետաքնության
parzel. Այսինքն այստեղ քայլերը շատ ավելի շատ են ենթադրում, քան Պանամայի դեպքում, որտեղ որ արդեն հաշիվներով, շարժով ավելի մեծ էր տեղեկատվությունը։ Արդյոք ես մի ճշտում, որովհետև մտավախություն ունեմ, որ ձեր այս մեկնաբանությունը կվերցնեն իրավապահ մարմիններն ու կօգտագործեն, որ տեսեք այս դեպքում հնարավոր էր, որովհետև ինֆորմացիան ավելի շատ էր, այս մեկում հնարավոր չի, որովհետև դժվար է ստանալ վերջնական սպառողին կամ վերջնական հասցեատիրոջը։ Դա մեզ համար է դժվար, իսկ պետության համար, որը դիմելու կարող է դիմել եւ պահանջել ինֆորմացիա, կարող է ստանալ։ Սենց ասեմ, այս դեպքում մենք կրկին խնդիր ունենք։ Առաջինը, երբ որ դու չես բանակցում կամ երբ որ դու չես պահանջում, դու չգիտես ինչ ֆորմատով է, ինչ տեսքով է այդ տեղեկատվությունը փոխանցվում, եւ պետք չի մոռանալ, որ այդտեղ շրջանառվում են նաեւ բավականաչափ լուրջ ապօրենի, այսպես ասած, փողերի լվացման երևույթներ, այո, որը որ մի շարք երկրների կառավարությունները պայքար են մղում դրա համար, այսինքն ստեղ իհարկե կա կարող են երկրներ լինել, որ չտրամադրել միմյանց հարաբերությունների հետ կապված եւ այլն, բայց առնվազն դու եթե այդ քայլը չես իրականացրել կամ այն դեպքում, որ այդ տեղեկությունը հասանելի է եւ դու չես իրականացրել, մենք ավելի շատ կասկածում ենք, որ այստեղ քաղաքական կամքի բացակայություն կա, քան իրավակիրարկման, այսպես ասած, հետ կապված խնդիրներ։ Եվ նորից վերադառնալով Սարգս Սարգսյանի մայիսի 4-ի հայտարարությանը, որ յուրաքանչյուր ողջամիտ առաջարկ ստեղծված իրավիճակը լավացնելու ու առողջացնելու վերաբերյալ ենթակա է քննարկման, ընդունման եւ այլն եւ այլն, կարծում եմ սա շատ կարեւոր առաջարկ է, հենց եւ բխում է հենց կառավարության եւ Սարգս Սարգսյանի շահերից, եթե արվեն համապատասխան քայլերը, կազատվի կառավարությունը կասկածներից եւ վիճակն ի վերջո ասենք, հա, մեր տնտեսական աճը ամրագրված էր, հա, 3.5-ի կարգի նախորդ տարի, չգիտեմ 4-ի մոտ, մյուս տարի 2.2, հիմա նախատեսված օֆշորային եկամուտները, այսինքն Հայաստանից դեպի օֆշորային գոտիներ փոխանցվող եկամուտները մի քանի անգամ ավելի մեծ են, քան մեր տնտեսական աճը։ Սա արդեն իսկ նշանակում է, որ կապիտալը, որպես պահպանման եւ ըստ էության տվյալ երկրից հանելու եւ այլ երկիր ավելի ապահով երկիր տեղափոխելու, միտումները ահագնանում են։ Սա առաջինը նշանակում է, որ դու ունես ներդրումային բարվոք վիճավայր, եւ երկրորդ, որ շատ հնարավոր է, հավանական է, որ պետական պաշտոնյաները նաեւ այն ինչ որ ոչ տեսանելի ձևով ըստ էության ձևավորվել է, եւ նրանք չեն ուզում հաշվետվողականություն դրա մասով ապահովեն, եւ որն ամենակարևորն է, չեն են մտածում այդ երկրում ներդրումներ կատարելու, նրանք դա ըստ էության տեղափոխում են ավելի ապահով տեղ, իդեպես երևույթը շատ բնորոշ է այն երկրներին, որտեղ որ ավելի քաղաքական փոփոխության ռիսկ կա, եւ այդ ժամանակաշրջանում հատկապես ահագնանում է այս երևույթը, որտեղ բոլորը փորձում են իրենց ընտանիքների բարեկեցությունը այս միջոցով ապահովել և զերծ մնալ այդ կուլակաթափություն եւ այլն, որը որ դուք նշեցիք, այդ երևույթն է, դրա համար օֆշորները ավելի գրավիչ էր նրանց համար, եւ ինչպես նաեւ ես ասացի ու կրկնում եմ իմ կարծիքը, որ մեր նման սուղ բյուջե ունեցող երկրներում, որտեղ որ արտահարաբերները բազում են, եւ որ մենք հասկանում ենք, որ կոպիտ ասած պետ բյուջե ասածը դա ծակ դույլ է, որից անթատ ծորացել է, հիմա այդ ծակերը կարկատանանելու եւ այդ ծորացած ջուրը վերականգնելու համար կա բարվոք հնարավորություն, դա լրագրողական հանրույթի կողմից կատարված բացահայտումներն են, այսինքն առաջի քայլը արդեն իսկ կատարված է, մնում է որ համապատասխան քաղաքական կամքի հետ շնորհիվ ավելի շատ մենք ուսումնասիրություններ կատարենք եւ հասկանանք, արդյոք կար այստեղ բոլոր դեպքերը պայմանավորված են բիզնես հարաբերություններով, եւ հասկանանք որոնք են, որ բիզնես հարաբերություններ չեն, եւ այդ կորցրած ջուրը փորձեն գոնե ջրի չափով որոշակի տոկոս վերականգնենք, այո, վերականգնենք, իհարկե հասկանալ է որ ամբողջությամբ վերականգնել հնարավոր չէ, բայց ես պարագայում էլի ավելի լավ է գոնե քիչը, քան ոչինչը։ Շնորհակալություն Արտակ մեկնաբանությունների համար, ինչպես իշխանություններն են սիրում ասել, գնդակը գտնվում է իրենց դաշտում։ Ինչն ասած, լավ կլինի որ իշխանությունները ոչ թե սպորտով զբաղվեն, այլ քաղաքականությամբ։ Շատ լավ։ Ինչի համար խելքի անհրաժեշտ։ Շնորհակալություն նաև ձեզ, շարունակեք հետևել Civilnet-ին։